Վլադիմիր Գասպարյանի դուստրը Անգելինա Գասպարյանը մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա հրապարակումներ է անում իր էջում եւ հաճախ նաեւ հարցո-պատասխանի միջոցով շփվում հետևորդների հետ։ Հետևելով նրա պատասխաններին ակնհայտ է դառնում, որ Անգելինան անընդհատ ցանկանում է որևէ մեկին որևէ ակնարկ տալ։ Այս անգամ նրա հետևորդ հարցրել է. «Խեն ձեզ այդքան նախանձում»։ Անգելինան հետևյալ պատասխանն է տվել. «Իրանք նախանձում են, բամբասում են իմ մասին, իսկ ես հաստում եմ բոլոր նպատակներիս»,» գրել էր Անգելինան։ Այս ամենից հարց է առաջանում, թե ում հետ խնդիրներ ունի Անգելինան եւ ում է անընդհատ ակնարկներ անում։ Նշենք նաև, որ Անգելինան միշտ ասում է, որ պետք է փակի իր էջը միայն ծանր պատկանց համար, սակայն բաց է թողնում և շարունակում է ակտիվ շփումների միջոցով հետևորդների հարցերին պատասխանել, բայց անընդհատ շեշտում է, որ նա ուշադրության կարիք չունի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։